Բիլայնն սկսում է Smart 600, սակագնային փաթեթով Բիլայն Smart 8 Dual smartphone-ի վաճառքը։ Ընկերության վաճառքի եւ սպասարկման գրասենյակներում smartphone-ը կարելի է ձեռք բերել 23900 դրամով։ Smart 600 սակագնային փաթեթն էլ բաժանորդին 6 ամսվա ընթացքում տրամադրում է ամիսը 600 ռուբլի ներցանցային խոսելաժամանակ եւ 600 մեգաբայթ ինտերնետ։ Telefon Beeline Smart. Beeline smartphone-ները Հայաստանում մեծ ճանաչում են վայելում եւ մեր վերջին տեսականին բացառություն չէ։ Դեկտեմբերին Beeline smartphone-ների վաճառքում զբաղեցրեց երկրորդ տեղը Հայաստանում։ Հազարավոր բաժանորդների տրամադրելով մաչելի հեռախոսներ, որոնք կարող են բավարարել օգտագործողների հիմնական պահանջները։ Beeline Smart 8-ը բյուջետային մոդել է, ունի 4 միջուկային պրոցեսոր եւ աշխատում է Android 6 օպերացիոն համակարգով։ Smartphone-ն ունի 2 տեսախցիկ, 2 SIM քարտի հնարավորություն եւ աշխատում է 2G եւ 3G ցանցերում։ Իտալի Գրիգորյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։